Այսօրվա մեր խոսքի քարոզչությունը պետք է միանշանակ մեկ բան հստակ հիշեցնենք, որ մեր հայ ազգը ամբողջովին Հայաստանում թե Հայաստանից դուրս մենք բոլորս մեկ ամիս է որ պատերազմի մեջ ենք, ֆիզիկական, հոգեկան, քաղաքական եւ շարունակում այդ պատերազմը եւ մենք չենք դադարում մեր աղոթները երկնքի Տիրոջը բերելու։ Ուզում եմ մեկ իրական դեպք պատմեմ ձեզ եւ որից հետո այս դեպքից հետեւություն ունենք անելու։ Դեպքը տեղի ունեցել սանից մի քանի տարի առաջ Սիաթլում։ Այդ նույն Սիաթլը, որ սանից մի քանի ամիս առաջ դեմոկրատ լիբերալները վառում ու փչացնում էին։ Եվ քաղաքի քաղաքապետ Տիկին ասում էր, ով ոչ սխալ մի հասկացեք, սա ընդամենը սեր է, տարբեր արտահայտությունով, մինչև որ սպանության դեպքեր եղավ, մինչև որ մարդիկ եղան եւ նրան դատի կանչեցին։ Եվ չգիտես ինչու հանկարծ ամեն բան դադարեց։ Դեպքը իրականության մեջ տեղի ունեցել մի քանի տարի առաջ մի երիտասարդ 18 տարեկան խելագարված գողանում է police officer-ի մեքենան, տեսել եք, վստահ եմ Լոս Անջելեսում, ամեն օր նման բաներ պատահում է, եւ փորձում է գժվացնել պոլիսներին եւ սկսում է քաղաքով մեկ փողոցներով պտտել ու հաճույք ապրել։ Բնականաբար ինչ պետք է անեն, բնականաբար առաջի police officer-ները մեքենայով սկսում են հետապնդել ու գնալ, որպեսզի միտեղ կարողանան, որ իրեն չվնասի, հետիոտին չվնասի, ուրիշ մեքենաներին չարվածի եւ սկսում են հետապնդել։ Հետապնդման ընթացքում նա խելագարի նման քշում է առանց նայելու հանդիպակաց թրաֆիկը, մեքենաները, բայց պոլիսները գիտեն, որ իրենց նպատակը ինչ է, ոչ թե այդ մեկին հասնելը, այլ նաեւ հոգ տանել մյուսներին։ Բնականաբար միտեղ կանգ են առնում եւ պահի տակ ինչ են անում, կորցնում են այդ խելագար երիտասարդին։ Հետևից մեկ ուրիշ police officer եւս հրաման է առնում, որ այսպիսի դեպք կա, հետևեք, այս ճանապարհով է։ Հասնում է ու մտածում է, որ այդ police-ի մեքենան, որ առջևում կանգնած է, կանգ է առել, սա է այդ գողացած մեքենան եւ ինչ անում, ուժգին ձևով հարվածում է հետևին։ Եվ առջևի police-ները որոնք արդեն հարված են ստանում, մտածում են, որ այդ խելագարն է, կամ մեկ ուրիշ խումբ հարձակվել են իրենց վրա։ Եվ գիտեք ինչ է լինում, սա իրական դեպք է։ Եվ սկսում են մեքենայից դուրս գալ առջևի հարվածված մեքենայից երկու police officer, հետևի մեքենա մեկ police officer, եւ սկսում են իրար վրա կրակել։ Եվ 20 հատ մեկը մյուսի վրա կրակելուց հետո պարզվում է, որ ըստեղ հանցագործ չկա։ Մեկը մյուսի վրա է կրակում։ Այս իրական դեպքը ինչու պատմեցի։ Ամենատխուր իրավիճակը գիտեք ինչ, այսօր մեկ ամիս է, որ մենք պատերազմի մեջ ենք թշնամու դեմ։ Այդ թշնամին չի սահմանափակվում Ադրբեջանով, Թուրքիայով։ Նրանց միացել են ուղղակի թե անուղղակի Ուկրաինան, Վրաստանը, Հրեաստանը, Աֆղանստանը, Պակիստանը, Լիբիան, այնտեղ որտեղ որ կարող է ջիհադիստ ծայրահեղ գտնես, այնտեղից գալիս են, կանչում են խոստումներով, մեծ դրամներով։ Բայց գիտեք, ամենատխուր պահը, երբ որ դու պատերազմի մեջ ես, ու միայն չես պատերազմում դրսի թշնամու դեմը։ Չգիտեմ ինչքանով եք հետևում լրաբերը, բայց այս շաբաթվա ընթացքում այսպիսի թե անցյալ շաբաթվա վերջերում էր, այսպիսի մի նամակ ուղղվեց մեր երկրի նախագահ Նիկոլ Փաշինյանին հավաքված 12 հայկական կուսակցությունների կողմից։ Եվ նրանց նամակի պահանջը ինչն էր, որ Նիկոլ Փաշինյանը երկրի նախագահը իրենց թույլ տա, որ իրենք եւս լի իրավունք ունենան երկիրը կառավարելու։ Սրանից մի քանի օր առաջ դիտում էի մի իրավաբանի,
որը նաև քաղաքական մեկնաբանություն էր տալիս, բայց իրավաբանորեն խոսում էր այս 13 կուսակցությունների մասին։ Սկսում էր մեկ-մեկ նշել։ Նշում էր մեկի անուն, ասում էր ես տարիներ ու տարիները ծնվել եմ Հայաստանում, ապրում եմ Հայաստանում, իրավաբան եմ, այս կուսակցության անուն երբևիցե չեմ լսել։ Ասես նախ 13 կուսակցությունից 11-ը երբևիցե որևէ ընտրության չի մասնակցել։ Հետո ասեց, այս մի կուսակցություն ես ընդհանրապես չեմ ճանաչում։ Իսկ մեկ ուրիշ դեմոկրատական ինչ-որ կուսակցություն ասեց, հա գիտեմ, 4 հոգուց կազմված կուսակցություն է։ Եվ այդպես մեկ-մեկ գալիս էր հերթականությամբ։ Ու մեկնաբանում էր նրանց ով լինելը։ Մեկնաբանում էր որոշ մարդկանց համար, որոնք տգիտությունից մտածում են, որ Նիկոլ Փաշինյանը անցել է ինքնիշխանությամբ եւ մյուս կուսակցություններին տեղիք չի տալիս։ Բայց ամենացավը ու զարմանալին չէ, բայց ամենացավը, որ այդ 13 այդ ճղճիմ կուսակցությունների 11-ին միացել էր ովը, հանրապետական կուսակցությունը, այո, Սերժի եւ Ռոբերտի կուսակցությունը, որ 20 տարի շարունակ Հայաստան երկիրը կառավարել է եւ նրանց կողքին էր ավելացել նաեւ դաշնակցական կուսակցությունը։ Ուղղակի ինչքան կարող ես ճղճիմ լինես, ու ինչքան հստակ կարող ես տեսնել այս ամբողջ գործնեության մեջ դարձյալ ում ձեռագիրը, եթե ոչ Ռոբերտ Քոչարյանի, որ այս ամբողջ շփոթություն առաջացնում է, որպեսզի նախ ինչ անի, նսեմացնի Նիկոլ Փաշինյանի գործնեությունը։ Գիտեք, անկեղծորեն եմ ասում, ես ձեզանից ոչ մեկից լավ չեմ կամ որևէ մեկից լավ չեմ, բայց այն հոգում, որին ես պաշտում եմ, մեկ ամիս շարունակ սրտի թրթիրով ես աղոթք եմ անում այս մարդու համար, Նիկոլ Փաշինյանի համար, ու ես ձեզ ուզում եմ վստահեցնել, եթե Աստված մի արասցե, եթե այս մարդուն մի բան պատահի, ամբողջ Հայաստանը քաոսի կվերածվի։ Նա Իրանից ոչինչ չի ներկայացնում, բայց Աստված նրան ընտրել է ու այդ դիրքում ընտրել, կողքին էլ Արայիկին, որ կարողանան այդ երկիրը Աստծո ողորմությամբ առաջնորդեն։ Բայց ինչպես դուք տեսնում եք, երբ որ թշնամին դրսում է, դու գիտես արդեն դա թշնամի է, ավել, պակաս, քիչ, հզոր, նենգավոր, բայց ամենատխուր պահը գիտեք ինչն է, երբ որ քո թշնամին քո ներսից է, եւ դա իրական է ոչ միայն պետության ու կառավարությունների հետ կապված, այլ նաեւ իրական է եկեղեցու ու եկեղեցիների հետ կապված։ Մենք այդքան երկար տարիների փորձառություն չունենք, բայց այդ 20 տարվա մեջ սրտի ցավով մենք տեսել ենք։ Չեմ ուզում նման մարդկանց նման կոչում տալ թշնամու, բայց ցավալի ու տխուր է, որ երբ որ դու քո տեղը չես գտնում, չես հանդարտվում, չես ապրում քո կյանքը, քո ապրուստը, չես գնում մեկ ուրիշ տեղ, մեկ ուրիշ բան գտնելու քեզ համար զբաղմունք, մնում ես փչացնելու համար։ Ոչ Ռոբերտը, ոչ Սերժը, ոչ մի այս կուսակցությունից ոչ մեկը իրենք ճշգրտորեն գիտեն, ոչ մի իրավական իրավունք չունեն նման հարցումով դիմելու։ Բայց երբ որ շփոթեցնում են, մարդիկ կան, որ չգիտեն նման օրենքներ, կարգեր, եւ մտածում են, եւ սկսում են, եւ բողոքի ալիքը առաջանում, եւ այդ բոլորը ում է ձեռնտու։ Իհարկե Ռոբերտի, Սերժի նման ավազակ գողերի, որ նրանք մեկ օր շուտ, ես միգուցե ծայրահեղ հնչվեմ, բայց ես ուզում եմ վստահեցնել, որ դրա մեջ եթե ոչ 100%, բայց ինչ որ ճշմարտություն պարունակում է, նրանք այդքան էլ չեն ուզում մեր այսօրվա հայազգի հաղթությունը։ Հասկանում ես, միայն այդ 3-13 կուսակցությունով չի ավարտվում։ Փորձիր խոսել մարդկանց հետ ուղակի թե անուղակի, չգիտեմ, Հայաստանում այդ 5%-ը, 10%-ը, որ լկտիաբար 20 տարի Ռոբերտի հետ միասին քողացան ու հափշտակեցին ազգի հարստությունը, ազգի ունեցվածքը։ Գիտես նրանց մտածելակերպը, որ դեռ մնում են Հայաստանում։ Նրանց համար հոգ չէ, որ ամբողջ Ղարաբաղը կտրվի Թուրքիային կամ Ադրբեջանին։ Նրանց հոգը չէ, որ դրանից հետո ամբողջ Հայաստանը հարցականի տակ կտրվի։ Գիտեք, որովհետև նրանք միշտ հետին մտքում ինչ են մտածում։ Այդ տուն ունեմ Ռուսաստանում, տուն ունեմ Եվրոպայում, տուն ունեմ նույնիսկ Ամերիկայում, բազում անձնագրեր ունեմ։
Նրանք այդ բոլորը արել են, ես ձեզ հավատացնում եմ։ Նրանց համար հայրենիք հասկացողությունը վերացել է։ Նրանց համար իրենք են։ Իրենք իրենց Աստվածն են։ Իրենք իրենց էսինես փորն են պաշտում, իրենց հարստություն են պաշտում։ Եվ նման մարդիկ այսօր Երևանում քայլում են եւ փորձում են ամեն կերպ ինչ անել, ստեղծել այդ բացասական ալիքները։ Եվ ես ամեն անգամ տեսնելով ու մտածելով ուզում եմ մի պահ պատկերացնեմ Նիկոլ Փաշինյանի հոգեվիճակը։ Եվ եթե մնում է այդ մարդը ու ապրում է, դա միայն Աստծո հրաշքն է, որտեղ նման լարվածությունով դու որևէ երկվայրկյան ենթակա ես սրտի կատվածի ու վերջակետի։ Գիտեք, այսպեսի մի տխուր ճշմարտություն կա, the saddest thing about the betrayal, ամենատխուր պահը դավաճանության մեջ, գիտեք որն է, that it never comes from enemies, երբեք թշնամին քեզ չի դավաճանում, նա չի կարող քեզ դավաճանել, նա թշնամի է, գիտես ով է դավաճանում, քո բարեկամը, քո մոտիկ մարդը, Հուդան, որ Քրիստոսին դավաճանեց, ուշադիր հետևեք այս խոսքերին, իր մեջ այնքան տխրություն ու ցավ կա, բայց նաև միաժամանակ ճշմարտություն, when it comes from those, when you trust them, եւ որ դու վստահում ես, ուզում ես վստահել, բայց նրանք վարակույրների հետևում դավեր են լարում քո դեմ, քո ազգի դեմ, քո ազգի, քո ժողովրդի, քո զինվորի, որ գնացել է ազգը պահելու համար։ Ուզում եմ բաց անենք Աստվածաչից Եփեսացիս թուղթը 6-րդ գլուխ 12-րդ խոսքը Ephesians 6:12 Որովհետև մեր պատերազմը արյունի եւ մարմնի հետ չէ, այլ իշխանությունների եւ պետությունների հետ։ Այս աշխարհի խավարի աշխարհակալների հետ, այն չայր հոգիների հետ, որ երկնավորների մեջ են։ Երբ որ այս համարները կարդում ես, միանշանակ հասկանում ես, որ Աստծոց առած իմաստություն եւ գիտություն Պողոս առաքյալը դեռ սրանից 2000 տարի առաջ ինձ ու քեզ հիշեցնում էր, որ մեր պատերազմը չարի սատանայի այդ անօրենի դեմ։ Այսօր աշխարհը ու այս աշխարհի իշխանը սատանան մարդկության մեծամասնությանը այնպիսի մոլորության մեջ է դրել, որ մարդիկ ամանչում են ասելու սատանա բառը, մտածում են դա հետամնացություն է, սատանա, ինչ սատանայի մասին է խոսքը, այո դժբախտ իրավիճակներ, դեպքեր, վիճակներ, պատերազմներ, կորուստ, մահ լինում է, բայց ինձ ու քեզ համար բացահայտ իրական է ու ճշմարիտ, որ սատանան իրական է, այն նույն արուսյակ հրեշտակապետը, երբ որ Աստված նրան երկնքից դուրս շպրտեց երկրի վրա։ Այո, մեր մեջ միշտ հարցում կա, երբ է նրա վերջը, եւ հայտնության գիրքը եթե կարդաս, եւ մի առիթով մեկ այդ մասին կխոսենք եւս եւ խոսել ենք անցյալներում, այո, նրա վերջակետը կա, բայց դեռ նա գործում է։ Այո, Աստծո հսկողության տակ է ամեն ինչ։ Այո, մեր մեջ հարցումներ է առաջանում։ Եթե Աստծո հսկողության տակ է, բա ինչի է կատարում այս ամբողջ անարդարությունները, որպեսզի արդարությունը ոսկու նման արժեքավորվի ու ադամանդի նման արժեք ստանա ամեն իր փնտրողի համար։ Եթե ոչ, արդարությունը անարժեք կլինի, սիրելիս։ Հասկանում եք, մարդը գնահատում է հարաբերականության մեջ։ Դու կարողանում ես սպիտակ ասել սպիտակ, եթե նրա կողքին սևն ես տեսնում։ Եթե ամեն ինչ սպիտակ է, էլ սպիտակ իր արժեքը կորցնում է։ Ամեն ինչ ես կյանքում հարաբերական է, եւ դու կարողանում ես համեմատելով մեկը մյուսից զատես։ Եթե անարդարություն չլիներ, դու արդարության հետևից չէիր գնա։ Դու չէիր կանչի Աստծուն արդարության համար։
Եվ այն օրը, որ Տերը ասում է ես հարս եկեղեցին կհափշտակեմ, գգա ժամանակը, որ Տերը կառնի, ու այդ անօրեն թշնամուն վերջի անգամ կկապի ու կավարտվի ամեն ինչը։ Բայց մինչ այդ Պողոս առաքյալ իր խոսքերով ինձ ու քեզ հիշեցնում է, որ մենք պատրաստ լինենք մեր հոգու մեջ պատերազմելու։ Միգուցե ձեզ համար ծայրահեղ թվա, որ եթե ասեմ, որ այսօր Հայաստանը ու Հայաստան երկիրը ոչ թե կռվում է Ադրբեջան կոչված կամ Թուրքիա կոչված, այլ կոչվում է այս խոսքերի համեմատ չարի դեմ։ Կասեք ծայրահեղացնում ես, թույլ տուր ու ես քեզ կհամոզեմ փաստերով։ Այս շաբաթվա ընթացքում բոլորս հետևում ենք լրապերներին, բայց ինչպես անցյալ կիրակի եւս ասեցի, բառ կա, նախադասություն կա, իմ մոտ այդպես է, մտնում է իմ աչքի մեջ ու այնտեղ էլ մնում է։ Այս շաբաթվա ընթացքում եթե նայես, այսպիսի մի անձի մասին եմ խոսում, նրա կոչումը, նրան բոլոր հայ ազգը նրան ճանաչում է որպես կոմանդոս, բայց իրականության մեջ Արկադի Տեր Թադևոսյանն է։ Նա 90-ական թվականների մեր հայ ազգի հերոսներից մեկն է։ Նա առաջնորդն էր Շուշի քաղաքի ազատագրմանը։ Եվ նա խորը վերլուծություններ է անում ինչ պատերազմի մասին։ Եվ բոլորս էլ հետաքրքիր հետևում ենք։ Բայց երբ որ ես իր հարցազրույցներից մեկն էի դիտում, հետևյալ հարցում հարցրեցին։ Ասին, պարոն Տեր Թադևոսյան, ինչ կասեք թշնամու այս վերաբերմունքին, որ զինադադար եղավ, ընթացք եղավ, մարդասիրական քայլ եղավ, 2 անգամ, նույնիսկ արդեն 3-րդ անգամն Ամերիկա միջամտում, բայց ամեն անգամ նրանք խախտեցին, նույնիսկ 2 վայրկյան չանցած, նույնիսկ 2 վայրկյան չանցած, եւ նրանց մեռած զինվորները, որոնք ընտանիքի ծնող ունեն, այդ ծնող ուզում է իր երեխուն իր ձեռքերով թաղի, չեն գալիս, ու տեսեք ինչ պատասխանեց։ Ասեց 92 թվին, երբ որ մենք հարձակվեցինք ինչ-որ մի տարածք ու շրջապատեցինք ու նրանք դիմադրեցին ու մենք սպանեցինք, հարյուրավոր դիակներ կային։ Ասում եմ մենք սպասեցինք, թույլ տվեցինք, հետ քաշվեցինք, որ գան իրենց դիակներ տանեն, չեկան։ Ասավ անցավ մի քանի օր, ասում է մենք իրենց լուր ուղարկեցինք, նույնիսկ խնդրվածքով, խնդրում ենք ձեզ, արեք ու ձեր դիակները տարեք ու իրենց հասցեագրեք իրենց ծնողներին։ Ասում եմ նորեն պատասխան չեկավ։ Եվ մեզ ուրիշ ոչ մի ելք չմնաց, եթե ոչ մի մեծ փոս փորել եւ բոլորին թաղել, որտեղ գիտեք, որ մարմինը, որ մեռած է, եթե մնաց, ինչ անում, ստեղծում է ամեն տեսակ համաճարակներ ու հիվանդություններ։ Ասում եմ, գիտեք ինչ արեցին, երբ որ պատերազմ պարտվեցին 94 թվին, վերադարձան այդ մեռածներին ու թաղած Հայաստանում փոսերի մեջ ծնողներին, գիտեք ինչ ասեցին։ Ասեցին, որ երեխաները կենթանի են, բայց բռնված են Հայաստանի զինվորության ձեռքը։ Ու ասում եմ տարիներ նրանց ծնողները խնդրվածքով Հայաստանի կառավարությունից իրենց երեխաներին են խնդրում։ Ինչքան կարող ես դու քո էությամբ դիվական լինես, սատանայական, որ նույնիսկ քո սեփականը էռած կամ ապրած երեխուդ վրա ինչ անես, խաղ անես։ Հիմի համոզվում եք, որ Ալիևը եւ Էրդոգանը եւ այդ բոլոր առաջնորդները սատանայական, թիվական ազդեցության տակ են աշխատում, եւ այսօր մեր պատերազմը սովորական պատերազմ չէ, այս պատերազմը դևի, սատանայի թեմ է, միայն սատանան կարող է այդ մարդկանց նման խորհուրդներ տա, որ նույնիսկ իրենց մեռած զինվորների հաշվին քաղաքական շահեր ուզենան վաստակել։ Եվ երբ որ ես իսրանք լսում եմ, երբ որ ես տողերը կարդում էի, միանշանակ ես համոզվում էի, ոչ թե որպես հայ, այլ որ իսկապես մեր պատերազմը մարդկանց դեմ չէ, մեր պատերազմը սատանայի դեմ է, ու այս սատանայի հնարքներն են, այն ամեն ինչ, որ նրանք մտածում են, դուք լսում եք, նրանց ամեն խոսքը, ամեն կետը սուտ է, սուտ, և սատանան ինչի թագավորն է, սատի թագավորն է, և այսօր միանշանակ սատանայի, միանշանակ ձեռագիրն եք տեսնում, թշնամու մեջ։ Եվ երբ որ այս տողերն են կարդում, այս տողերը ոչ թե մեր հոգևոր պայքարն է, այլ այսօր մեր մարմնավոր պայքարն է։ Այսօր մենք 3000 մղոն հեռու ենք Հայաստանից, բայց մեր սիրտ ու հոգին նրանց հետ է։
Եվ ինչպես հայտարարվեց, Աստված մեզ շնորհ անի ողորմություն, որ մենք մնանք նրանց կողքին մեր աղոթներով եւ իհարկե ու անպայման մեր նվիրատվություններով, որտեղ այդ ամբողջ քանդվածը պիտի սարքվի։ Այո, մենք դրամներով մեր կորցված երեխաներին չենք վերադարձնի, բայց կփորձենք մեր լավագույնը աղոտ երկնքին եւ նվեր ողջ աշխարհից այդ ընտանիքների համար, որ նրանց կորուստը չի մոռացվել։ Նրանք նահատակվեցին, որ այսօր ես ու դու որպես հայ, Հայաստան ունեցող հայ մնանք ու գոյատևենք։ Շնորհակալ եմ Աստվածանից, որ մինչև այսօրվա օրը Աստված զորություն ու կարողություն է տվել, որ այդ փոքրիկ Հայաստանը դիմագրավում է այդ հրոսակախումներին, սատանայով ու չարով լցվածներին։ Եվ երեք լսում եմ մի ռուս քաղաքական մեկնաբանի, ասում էր ինչքան տխուր է ու չակերտավոր զավեշտական, որ մի պետություն Ադրբեջան, որ ընդամենը այդպիսի ժողովուրդ պետություն չի եղել, ընդամենը սկիզբ է առել տականք Լենինի, որ փորձում էր լավամարդ լինել թուրքերին 1920 թվին կառուցվեց նման պետություն։ Եթե պատմությանը ծանոթ եք, Բաքվի հարստությունը հայերի ձեռքն էր, իսկ թուրքերը էդի չէին կարող համակերպվել, ու արհեստականորեն ստեղծվեց 1920 թվին այդ պետությունը, ու ասեց ընդամենը 100 տարվա պատմություն ունի այդ պետությունը, ու պահանջում է ժողովրդից, որ ուշադիր լսեք ինչ ասում, 4500 տարի այդ երկրում ու այդ տարածքում ապրում են, դրանք հայ ժողովուրդն են, 4500 տարի, ու ասում է 100 տարվա պատմություն ունեցող պետությունը, ասում է սրանք իմ հողերն են, դուրս արեք ու մեզ տվեք։ Հասկանում եք, այս բոլոր անարդարությունները մինչև երկինք է բարձրանում, ու Տերը տեսնում է։ Ինձ համար արդեն իրականության մեջ այդքան էլ երկրորդական է, ամեն բան ես Տիրոջ ձեռքերի մեջ եմ հանձնել, ինչպես Փաշինյանի կյանքն եմ Տիրոջ ձեռքերի մեջ հանձնել, թե այսօր Գերմանիան, Ֆրանսիան, Ամերիկան կամ մյուս պետություններն ու թագավորությունները ինչպես կասեն։ Կարծում եմ, որ ինձ ու քեզ համար ամենաէականը կարևորը իմ Տերս ու իմ Աստվածս իմ ազգիս մասին ինչ կասի։ Եվ ես այն Աստծուն, որ 40-ից ավելի տարիներ ճանաչել եմ ու ճաշակել եմ, ու գիտեմ, որ նրա որոշումը արդար որոշում է լինելու, արդար, և մենք այդ արդարության պտուղները արդեն վերջի օրերը տեսնում ենք ու ճաշակում ենք։ Որպեսզի ես ու դու կարողանանք սիրելիներս, որ այս պատերազմում կարողանանք հաղթական լինել, դու չես կարող քո աստվածապաշտությունը շարունակես այդպես իմիջայլոց։ Մեր աստվածապաշտությունը զբաղմունք չի, մեր աստվածապաշտությունը միս ու արյուն է, կյանք է։ Այս շունչն է, որ ես ու դու շնչում ենք, այդ քայլն է, որ ես ու դու քայլում ենք, մեր գիշերն է ու մեր ցերեկն է։ Այո, բոլորս էլ մեր կյանքում պակասում ենք, բայց միևնույնն է, մեր Աստվածը ամեն ինչից վեր է ու ամեն ինչից ավել է։ Դու չես կարող ամիսներով Աստծուն ծալես դնես ու միշտ քեզ համար Աստվածը լինի երրորդական ու չորրորդական։ Դու պատերազմում կպարտվես սատանայի դեմ, ես քեզի վստահեցնում եմ։
Այն օրը որ ճանաչեցիր ու ճաշակեցիր ու նրան կանչեցիր քո Տերը ու Փրկիչը, նա պետք է իրապես ամեն օր լինի քո Տերը ու քո Փրկիչը։ Այսօր գիտեմ քրիստոնյաներ կան, որ COVID-ը պատճառաբանելով նստել են ամիսներ ու ամիսներ իրենց տանը։ Սիրելիս, դու ինձ պատասխան չես տալիս, ես էլ քեզ պատասխան չունեմ տալու։ Մենք բոլորս մեր Աստծուն ենք պատասխան տալիս։ Եվ երբ որ գալիս ենք, մենք չենք գալիս մեկս մյուսի համար, մենք գալիս ենք միանշանակ մեկ հստակ բանի համար, որ Տեր ու Փառավորի հետ մենք թեմ առնեմ հանդիպում ունենանք, որ բերենք մեզ ու մեր տունը, մեր կյանքը, մեր հայրենիքը, մեր հայ ժողովուրդը, նրանց դարձը, նրանց ապաշխարությունը, նրանց միաբանությունը, նրանց աստվածապաշտությունը, որ մի օր ես ու դու ու իմ քո ականջները լսվի, որ մեր կառավարության անդամները ու մեր ժողովուրդը եւ քահանաներն ու առաջնորդները, ավետարանական առաջնորդները, բողոքական եկեղեցու առաջնորդները, բոլորը միաբան կկանչեն ու կաղակեն. Հիսուսն է Տերը հայ ազգի։ Եկեք այդ աղոթքը բարձրացնենք։ Եկեք կանչենք Տիրոջը, որ այս նեղության մեջ ծաղկի ամենագեղեցիկ բուրմունք ունեցող ծաղիկը, որը Հիսուս է կոչվում, իմ ազգի մեջ, այս տխրությանը ցավի մեջ, որ մենք ազգովի կանչենք Հիսուս անունը, որովհետև այդ անունի մեջ կա զորություն եւ կարողություն, փրկություն եւ առաջադիմություն, հաղթություն երկրի վրա եւ երկնքում նրա խոստումների իրականացում։ Վերջիվերջո մենք պետք է մտածենք այն մասին, թե ինչքանով ենք տրված։ Գիտեք, այսօր մեր ֆիզիկական կյանքում ոմանք աշխատում ենք, ոմանք էլ տան ենք աշխատում, աշխատանք է։ Բայց աշխատանքի բնույթը կոչվում է կեսդրույք կամ լրիվ դրույքով, այսինքն part-time, full-time։ Գիտես, հոգևոր կյանքում դու չես կարող part-time աշխատես Հիսուսի համար։ Այդպիսի բան չի հաջողվի քեզին։ Part-time կդառնի 1/4 time, 1/4, հետո 1/8, հետո 1/10, հետո մի օր ընդամենը կմնա հուշ ու հիշատակ քո աստվածապաշտությունից, ոչ կյանք, ոչ հոգի ու ոչ էլ ճշմարտություն։ Ես ձեզի անկեղծորեն եմ ասում։ Մեզ համար ընտրություն չպետք է լինի։ Մեր մեծագույն ընտրությունը Քրիստոսն է։ Եվ իմ աղոթքս է, որ ամեն կիրակի այդ հաղթության, Քրիստոսի հարության, զորության կիրակին ես ու դու կարողանանք մեր լավագույնը մեջտեղ բերելով գանք, որ միասին Տիրոջը մեր պաշտամունքը բերելու, որտև ամեն մեկս էլ պակասում ենք շաբաթվա ընթացքում, ամեն մեկս էլ անցնում ենք մեր անձնական եւ մեր ազգի տկարություններով ու դժվարություններով, եւ իրապես եմ ասում, մեկս մյուսի կարիք ունենք, գալու մեկտեղ Տիրոջ ներկայության մեջ, որ Տերը շնորհ կանի ինձ ու քեզ ու մեր տունը։ Եթե քեզ հետ Աստծո խոսքից միասին բերել ես, ընթերցենք Պետրոս 2 Պետրոս թուղթ 1:21 խոսքը։ Second Peter chapter 1 verse 21. Երկրորդ Պետրոս 1:21 խոսքը։ Եվ այսպես ասում, վերջի համարն առաջի գլխի, որովհետև երբեք մի մարգարություն չարվեցավ մարդկանց կամքի պես, բայց Սուրբ Հոգուց շարժված խոսեցան Աստծո մարդիկ։ Այսօր անչափ կարևոր է ինձ ու քեզ համար, սիրելիներս, որ ես ու դու Աստծո խոսքը լավ իմանանք։ Եթե կիսատ իմացանք, ոտաբոբիկ իմացանք, սիրելիներս, ամեն մեկի ասածը կընդունենք որպես սրբություն, որպես ճշմարտություն։ Գիտեք, այսօր մարդիկ կան, որ իսկապես զգացմունքներով տրված շատ են ցանկանում ինչ-որ մի բան։ Այսօր ողջ հայ ազգը ցանկանում է, որ մեկ վայրկյան, մեկ երկվայրկյան շուտ այս պատերազմը դադարի։ Մեր մտքում հաղթությունը չէ, մեր մտքում խաղաղությունն է, խաղաղությունը։ Մենք չենք ուզում ուրիշ հողեր, թեկուզ այդ հողերը մեզ են պատկանում։ Այդ իրենց կոչված գանջեն, էդի գանձակն է եղել։ Դրանք բոլորը մեր հայկական հողերն են, բայց մենք բավարարվում ենք եղածով։ Մենք հաղթություն չենք ուզում, մենք խաղաղություն ենք ուզում։ Եվ մեր աղոթքը, մեր աղաչանքը Տիրոջը մեկ վայրկյան շուտ դադարի,
այդ ամբողջը։ Բայց գիտեք ինչ, լեցուն խոսքեր եք լսում, լեցուն, հոգևոր աշխարհում, թե քաղաքական աշխարհում, դրսի աշխարհում։ Սիրելիս դու պետք է բավարար Աստծո գիտություն իմաստություն ունենաս, ինչպես Պետրոս Առաքյանն ասում, որպեսզի կարողանաս զանազանես որն է Աստծո ճշմարտությունը եւ որն է մարդու ճշմարտությունը։ Գիտեք խոսքեր կա, որ ես խոսում եմ եւ ու զուտ իմ մարդկային ճշմարտությունը, դա երբեք չընդունես որպես մարգարեություն։ Որտեվ Պետրոս Առաքյալը հստակորեն ասում է այն ինչ, որ Աստվածանից Սուրբ Հոգուց կտրվի իր եկեղեցու, ոչ թե անհանդի վիճակների, այլ իր եկեղեցու փառքի համար, դա է Աստծո մարգարեությունը։ Այսօր մենք լեցուն լսում ենք մարդիկ ելնում են, որոշումներ անում, մարգարություններ անում, ընտրություններ են անում եւ այլ վերլուծություններ անում, ամեն մարդ ազատություն է ասելու, բայց իմ ու քո ազատությունը չի կարող այդպես ընդարձակնել, ով ինչ ասես ճիշտ է, այո եւ ամեն։ Դու ու ես մենք իրավունք չունենք ամեն ինչ ընդունելու հալածյողի։ Ես ու դու Աստծո գիտությունից լցված պետք է ամեն բան ինչ անենք։ Ասում եմ ամեն բան քննեք եւ այնինչ որ ճշմարտությունից է, Աստծոց է, մարգարությունից է Սուրբ Հոգուց, դա ամուր բռնենք։ Եթե ոչ կշեղվենք, եթե ոչ կպակասենք ու կընկնենք, կտկարանանք։ Գիտեք, խոսքի, Աստծո խոսքի մեջ ոտաբոբիկ ու տկար լինելու մի հատ զավեշտական պատմություն եմ ուզում պատմել։ Երկու, այսպես ասած, քաղաքական գործիչներ, որ երբ որ ընտրությունը պահն է գալիս, հոգևորների ուզում են հոգևոր լինել, լիբերալների ուզում են լիբերալ լինել, սրանց մոտ սա են ուզում լինել, նրանց մոտ նա են ուզում լինել։ Հասկանում եք, մեկը մյուսին ասեց, դու գիտես, որ ես հոգևոր առումով էլ բավականին առաջադեմ, ասեմ ինչպես։ Այսպես են խոսել, հոգևոր հարցումներ քննարկեցին, մեկը մյուսին ասեց գրած կան, որ դու չես կարող նույնիսկ տերունական աղոթք ասել, այն մյուս ասեց չէ, արի գրած կան։ Եվ մեկը սկսեց արտասանել։ Գիտեք ինչ էր ասում տերունական աղոթքի մասին։ Մեկը սկսեց աղոթել տերունական աղոթքը։ Ասեց No I lay my down to sleep եւ հիմի ինձ հանգիստ քուն կտաս I pray the Lord my soul to keep եւ ես կաղոթեմ որ Աստված իմ հոգին պահպանի։ Հեքիաթ էր պատմում։ Եվ դիմացի ավելի իրանից անգրագետը մտածելով որ տակը չմնա, ասեց. լավ դադարեցրու, համոզեցիր որ գիտես։ Երկու տգետը մեկը մյուսին ուրախացնում էին իրենց հոգևոր իմացությունով։ Եվ դա միանշանակ ինձ ու քեզ ինչ է հիշեցնում։ Բացանենք Մատթեոս ավետարան 15-րդ գլուխ 14-րդ խոսքը այն թևավոր խոսքը, որ Քրիստոսի ամեն մի խոսքն է թևավոր, ներող կլինեք, բայց սա այնպես հեշտ հիշվող խոսքն է, երբ որ կույրը ինչ անում, կույրին է առաջնորդում։ Մատթեոս ավետարան 15-րդ գլխի 14-ը ասում է, թույլ տվեք նրանց, եթե այդքան վստահ են իրենց վրա, այսօր աշխարհը շատ վստահ է, համոզված է թե վաղը ինչ է լինելու ու մյուս օրը, ու հետո վաղը որ ինչ որ մի բան է լինում, որ ինքը չէր սպասում, ասում էր սխալվեցի եւ նորեն փորձում է համոզվել, որ ինքն է Տերը իր կյանքի, թույլ տվեք նրանց, կույրը առաջնորդում է կույրերի, եւ երբ որ կույրը կույրին առաջնորդ է, երկուսն էլ որտեղ կընկնեն, փոսի մեջ կընկնեն։ Այսօր եթե նայես ամբողջ աշխարհով մեկ սիրելիներս միանշանակ մեկ բան եմ ուզում ասել։ Այս երկրի վրա ոչ ես, ոչ դու, ոչ մարդկության մեջ բացարձակ հասկացողություն չկա։ Ամեն մեկս ունենք մեր պակասություններ ու տկարությունները։ Միակ բացարձակը Քրիստոս Աստվածն է։ Բայց քանի դեռ ես ու դու ապրում ենք այս երկրի վրա, սիրելիներս, ինչպես գիտեք, առաջիկա մեկ շաբաթ հետո պետք է Ամերիկայի ընտրության վերջնակետը գա։ Որոշներս մասնակցել ենք, արդեն գրել ենք, ուղարկել ենք, որոշներս ընթացքի մեջ ենք։ Եվ ուզում եմ երկու խոսք ասել այդ մասին։ Խոսել, գիտեք, ընտրապայքարի թերթիկների մեջ տեսակ, որ երկուս չեն, մի 4-5 թեկնածու կային, բայց Ամերիկայի պատմության մեջ այդպիսի դեպք չի եղել, այդպիսի դեպք չի գրանցվել, որ նախագահ ընտրվի դեմոկրատներից կամ հանրապետականներից դուրս մեկ ուրիշ կուսակցություն, այդպիսի բան չի եղել։ Սա բնականաբար ինչ են կանդիդատները, թեկնածուներ երկուսն են, Բայդենն է եւ Թրամփը։
Եվ գիտեք ինչ, մենք արդեն երկար ժամանակ է խոսում ենք այն մասին, որը քրիստոնյա աշխարհի, Ամերիկայում քրիստոնյա եւ պահպանողական բոլոր մարդկանց ընտրությունը Թրամփն է։ Բայց ուզում եմ մի հստակ բան ասել եւ մի օրինակ բերել եւ դրանով հասկանանք, որ երբ որ ես ու դու Թրամփն ենք ընտրում, դա չի նշանակում, որ Թրամփը մեզ համար սրբության սրբոց է։ Ոչ։ Նա բազում սխալներ է ունեցել անցյալներում, նա բազում սխալներ ունի այսօր եւ նա բազում սխալներ կունենա վաղը ու մյուս օրը եւ իր եթե ընտրվի իր հաջորդ 4 տարվա ընթացքում։ Բայց ըստեղ համեմատության հարցը, երբ որ դու համեմատում ես Թրամփին Բայդենի հետ։ Մի հատ օրինակ պատմեմ ձեզի, օրինակ է զուտ։ Ասում եմ մի փոքրիկ քաղաքում ապրում էին մարդիկ, բոլորը համարյա թե քիչ շատ մեկը մյուսին ճանաչում էր։ Եվ այդ քաղաքում ասում էր եկեղեցիներ կան, հոգևորներ կային, մեկը մյուսից հոգևոր, ճանաչված։ Երկու եղբայր կային այդ քաղաքում, մեկը մյուսից անօրեն, մեկը մյուսից տականք, մեկը մյուսից գող ու ավազակ։ Պատկերացրեք Ռոբերտ Քոչարյանը երկու հատ, գող կողքի։ Որպեսզի լրիվ պատկերացում ենք ինչ է նկատի ունեմ տականք լինելը, գող, ավազակ, սրիկա, դավաճան, կան ուրիշ բառեր։ Մի խոսքով, մի օր գալիս է այդ եղբայրների մեջ մեկը մեռնում է։ Մյուսը որպեսզի մի անգամ եւս խափի ամբողջ քաղաքի ժողովրդին, մանա գալիս հովիվների մեջ ամենապատվավորը, ամենաճանաչվածին կանչում է, ասում է ինչքան որ ուզես քո եկեղեցուն ես նվիրատվություն կանեմ։ Թաղման արարողություն ուզում եմ որ դու անցկացնես ու քո խոսքիդ մեջ ասես որ այս մարդը սուրբ էր։ Մի պահ շփոթվում է, մի պահ կասկածում է, բայց Աստված երկնքի Տերը նրան իմաստություն է տալիս, ասում է համաձայն է, ասում է նվիրատվություն տարի եկեղեցուն։ Գալիս է օրը թաղման, սկսում է պատմել, պատմում է այդ մեռածի բոլոր տականք իրավիճակը, եղբայրը տեղը չի գտնում, եռում է, sense տարակվում է, ասում է ոչինչ բանը թաղումը կավարտվի, ես քո քթերքից կանեմ։ Շարունակում է նրա բոլոր գողության, ավազատկության, ստախոսությունների ամբողջ շարքը շարում է։ Ու երբ որ գալիս է իր վերջին նախադասությամբ, ձեռքը մեկնում այս եղբոր ասում է, այս եղբոր համեմատ, այս մեռածը սուրբ էր։ Եվ իր խոստումը իրականացնում է։ Այս եղբոր համեմատ, այս մեռած եղբայրը սուրբ էր։ Սիրելիներս, այսօր ես ու դու, եթե մի քիչով գիտենք Բայդենի ով լինելը, Թրամփ չէ, փողոցի շունը որ անցնելուց, եթե թեկնածություն տար, ես նրան պետք է ցայն տայի։ Գիտեք, ծայրահեղացնում եմ, բայց 30 տարի ես չգիտեմ որտեղից այդ բոլոր գալի մուղեղից մեջ։ Այն օրը, որ ես մտել եմ այս երկիրը մի քանի ամիս հետո, այդ տականք Բայդենը մտել է իմ աշկից մեջ ու դուրս չեկե։ Նրա այդ սատանայական այդ քմծի ծաղը, հասկանում եք, միշտ իմ աշկի առաջին է եղել։ Նա վերջի տականքն է, ոչինչով չտարբերելով։ Ուզում եք նորեն համատություն մտցնեմ։ Ռոբերտ Քոչարյանը ճանաչում եք, նա ոչինչով չի տարբերվում։ Նա այս երկիրը ծախում է, որպեսզի իր ու իր տղայի գրպանը լցնի Ուկրաինայի հաշվին։ Եվ ես Թրամփ եմ ընտրում, ոչ թե նրա վրա սիրահարված եմ, այլ Թրամփ եմ ընտրում, որովհետև գիտեմ, թե ով է Բայդենը։ Հասկանում եք, սիրելիներս, ամեն բան հարաբերակցական է, ամեն բան։ Երբեք մի որոշիր, որ դու որպես հոգևոր ինչի ես Թրամփին ընտրում։ Որովհետև ուրիշ ընտրություն չունեմ։ Երանի թե Թրամփի փոխարեն փոխնախագահ լիներ նախագահ։ Երանի, որովհետև նրա մասին գիտեմ, որ վերստին ծնված քրիստոնյա է։ Բայց այսօր կարգերը այդպիսին են, սիրելիներս։ Եվ այսօր սա է ընտրություն տրված, եւ մենք դա ենք ընտրում։ Մենք ընտրում ենք չարագույնից փոքրագույնը։ Սա պետք է մենք հասկանանք։ Անցյալ շաբաթ հետևում էիք լուրերին, գիտեք, կաթոլիկ եկեղեցին մոտավորապես 1400 տարվա պատմություն ունի եւ այսօրվա ներկա պապը Ֆրանսիս պապը առաջի կաթողիկ պապն էր, որ միասեռականների ամուսնությունը օրհնեց ու պսակադրեց։ Թող 1 միլիոնը, 1 բիլիոն 200 միլիոն կաթողիկ ժողովուրդը մտածի այդ մասին։ Ոչինչ չեմ չափազանցնում։ Նա առաջինն էր։ Ֆրանսիս ուզում է առաջադեմ լինի
Հիշում եք 3 շաբաթ առաջ վրթոված իր մասին էի խոսում։ Հիմա ես բոլոր իմանալով Իրանից ինչ որ մի բան սպասում ես, որ մի քրիստոնյա ազգը կործանվում է իսլամի ձեռքով, եւ նա ինչ անում։ Բացարձակապես անտարբեր է։ Եվ Երանիդ հետ մի նախադասություն էլ չասեր, որ երկու կողմանը արժե որ զինադադար։ Եվ իմ վերջի խոսքս ու դրանով կգանք Տիրոջ ներկայությանը մեջ։ Կարծում եմ այդ խոսքը եթե Աստված կյանքն կփոխեմ հաջորդ անգամ, որտեղ մի քիչ երկար բացատրություն է պետք։ Այսօրվա խոսքը ամփոփելով սիրելիներս, միանշանակ ես մեկ բանի եմ ուզում գալ։ Ես ու դու այն Աստծուն, որին ճանաչել ենք, ընդունել ենք, ճաշակել ենք, մեր պարտականությունը, որ նրան ավելինով ու ավելինով ճանաչենք, ու ավելինով ծառայենք։ Դա մեր պարտականությունն է, ոչ թե ընտրությունը, դա մեր պարտականությունն է։ Եվ եթե պակասեցինք մեր պարտականության մեջ, վստահեցնում եմ քեզ, վստահեցնում եմ, դու ու ես եւ ողջ աշխարհի քրիստոնյաները այն օրը որ կանչեցին Քրիստոս Աստծուն որպես Տեր ու Փրկիչ մենք առանձնացանք այո մեր գլխի վրա լուսե պսակ չկա բայց մենք առանձնացանք եւ մեր առանձնությունը մեզի պարտականություն տվեց ոչ թե ընտրություն այսօր աշխարհի մարդիկ ընտրություն ունեն ես ու դու պարտականություն ունենք դրանք պետք է մեկը մյուսից զատենք առանձնացնենք այսօր մենք ուզում ենք հետ գնալ եւ այս կոչում ունենալ եւ աշխարհի ընտրությունը այդպիսի բան չկա կպարտվես ու ավելի վիճակը կվաթարանա Այն օրը որ ճանաչեցիր, կարող եմ մտածես, այդ ինչ ղալաթ արեցի, կանչեցի Քրիստոս Հիսուսին, ես երանելի եմ տալիս, որ 17 տարեկանի փոխարեն երանի 7 տարեկան լինեի, որ նրան ճանաչեի, երևի 1 տարեկան լինեի, որ նրան ճանաչեի, այս 40-ից ավելի տարիների մեջ չկա այդպիսի մի պահ, մի առիթ, որ ես կարողանամ նրա մասին բողոքեմ, կասկածեմ, չվստահեմ, հեռանամ, երկրորդ միտք ունենամ, հետին միտք ունենամ, չկա, այդպիսի բան չի եղել։ Այդ դա միանշանակ օգնել է ինձ ճանաչել ու ճանաչել նրան։ Եվ իմ միակ խորհուրդն է ինձ եւ քեզ։ Այն կյանքի ապրած օրերը, որ Տերը մեզի թողել ու շնորհել ապրելու այս երկրի վրա։ Հիշիր, ես ու դու ընտրություն չունենք, ես ու դու պարտականություն ունենք նրան ճանաչելու ու նրան ծառայելու քեզ կբերեմ այդ փառավոր Հիսուս Քրիստոսի ձեռքերի մեջ ամեն